Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում շախմատի աշխարհ ծրագրի հերթական թողարկումն է, ես Աղասի Ինանցն եմ։ Շախմատային աշխարհի ուշադրությունը նոյեմբեր ամսին սևեռված է դեպի Ռուսաստան։ Սոչիում ընթանում է աշխարհի չեմպիոնի կոչման Կարսեն Անանդ մրցամարտը։ Իսկ Մոսկվայում այս օրերին ընթանում է Տաշիր անվանումը կրող գերհզոր մրցաշարը, որը նվիրված է աշխարհի 9-րդ չեմպիոն Տիգրան Պետրոսյանի հիշատակին։ Մրցաշարում հանդես է գալիս նաև հայկական շախմատի առաջատար Լևոն Արոնյանը։ Մենք եւս անմասն չենք մնացել այս կարևոր իրադարձությունից եւ այժմ առաջարկում եմ տեղափոխվենք Մոսկվա։ Ես գտնվում եմ մրցաշարի մամուլի կենտրոնում։ Այս սրահ գալիս են հարյուրավոր շախմատասերներ հետևելու առաջին մեծության աստղերին։ Այժմ առաջարկում եմ տեսնենք, թե ինչ է եղել առաջին 3 տուրերի ընթացքում, որից հետո կվերադառնանք։ Ըստ վիճակահանության, առաջին տուրում Լևոն Արոնյանին բաժին էր հասել Տիգրան Պետրոսյանի ամենասիրելի սաներից մեկը, աշխարհահռչակ Բորիս Գելֆանդը։ Թեպետ մեր շախմատիստը խաղում էր սպիտակ խաղաքարերով, բայց Լևոնին այդպես էլ չհաջողվեց կոտրել մրցակցի դիմադրությունը։ Տեսական որոշ հույսեր կային միայն նավակային վերջնախաղում, բայց այնտեղ էլ Արոնյանը չգտավ լարվածությունը պահպանող շարունակությունը և խաղն ավարտվեց ոչ ոքի։ Տուրի ընթացքում մեզ հաջողվեց լսել Տիգրան Պետրոսյանին և այս մրցաշարի կազմակերպմանը վերաբերող մի քանի կարծիքներ։ Мы видим такую тенденцию, когда объединяется шахматы и культура. Тенденция արդեն դարձել, որ իրար են միանում շախմատն ու մշակույթը։ Անգամ այստեղ Մոսկվայում հայտնի հայ քանդակագործ Ֆրանգուլյանը գերազանց նվեր է պատրաստել մրցաշարի հաղթողի համար։ Ես հուսով եմ, որ կստեղծվի շախմատային մի գլուխգործոց և անգամ 100 տարի անց շախմատիստները կուսումնասիրեն այն լեգենդար պարտիաները, որոնք կգրանցվեն Տաշիրի մրցաշարում։ Ռուսաստանը օրինակ է վերցնում Հայաստանից, քանի որ Հայաստանը շախմատային գետերություն է շախմատի ֆեդերացիայի հրաշալի նախագահով հանդերձ, ով շախմատը Հայաստանում դարձրեց ամենատարածված սպորտաձևը, այն պարտադիր առարկա դարձնելով դպրոցներում։ Մաղթում եմ, որ հետագայում էլ այս ամենը շարունակական լինի և երեխաները հաղթեն իրենց բոլոր մրցակիցներին։ Своих соперников. Տիգրան Պետրոսյանը շատ նուրբ շախմատիստ էր, արտակարգ զգացողություն ուներ հակառակորդի կողմից, նա եթե մի քիչ ավելի խաղար, ասենք տալի ստիլով կամ ուրիշ ավելի ակտիվ շախմատներ, նա արդյունքները ավելի մեծ կլինեին, բայց նա միշտ խաղում էր օբյեկտիվ շախմատ, նա առանձնահատուկ էր։ Մասնակիցների բոլորին կմաղթեմ հաջողություն և գեղեցիկ պարտիաներ խաղան Պետրոսյանի ոճով։ Երկրորդ տուրում մեր շախմատիստը սև խաղաքարերով մրցեց ռուսաստանցի Ալեքսանդր Մորոզևիչի հետ։ Արդեն սկզբնախաղում Արոնյանը կիրառեց նորույթ և հավասարեցրեց դրությունը, սակայն դիրքի պահանջներից ելնելով խաղաքարերը հետզհետե փոխանակվում էին և ամենատրամաբանականը ոչ ոքի արդյունքներ։ Լևոն Արոնյանը չէր ցանկանում մրցակցին այդքան հեշտ բաց թողնել և անցավ, ինչպես հետագայում պարզվեց, չարդարացված ակտիվ գործողությունների, ինչի արդյունքում էլ ստացավ վատ դրություն և հայտնվեց արդեն պաշտպանվողի կարգավիճակում։ Թեպետ այս պարտիան էլ ունեցավ խաղաղավարտ, բայց արդարության համար պետք է նշել, որ վերջնախաղում Մորոզևիչը թույլ էր տվել շատ կոպիտ սխալ, և ճիշտ խաղի դեպքում Արոնյանը կարող էր պատժել ու պայքարել հաղթանակի համար, բայց ցավոք ճիշտ շարունակությունն էլ վրիպեց արդեն Լևոնի ուշադրությունից։ Երրորդ տուրում մրցաշարն ունեցավ պատվավոր հյուր։ Մրցավայր էր ժամանել Հայաստանի Հանրապետության նախագահ, Հայաստանի Շախմատային Ֆեդերացիայի և այս մրցաշարի կազմկոմիտեի նախագահ Սերժ Սարգսյանը։ Նախագահ Սարգսյանը մրցասպարեզ ժամանեց տուրի մեկնարկից մոտ 10 րոպե շուտ։ Երկրի ղեկավարը նախ դիտեց Պետրոսյանի շախմատային ուղին բնութագրող որոշ լուսանկարներ, այնուհետև ողջունեց մրցաշարի բոլոր մասնակիցներին և Լևոն Արոնյանի խնդրանքով կատարեց C2-C4 քայլը, որով էլ ազդարարվեց ոչ միայն Արոնյան Դին Լիրեն մրցավեճի, այլև երրորդ տուրի բոլոր պարտիաների մեկնարկը։ Արդեն սկզբնախաղում Արոնյանին հաջողվեց տանալ դիրքային որոշակի առավելություն, այնուհետև այդ առավելությունը վերածվեց մեկ զինվորի, սակայն չինացի մրցակիցը գործում էր չափազանց զգույշ և հստակ, ինչի արդյունքում էլ կարողացավ կորզել կես միավոր, կրկին ոչ ոքի։ Լևոն Արոնյանը խաղացված 3 տուրերից հետո ունի 1.5 միավոր, և Պետր Լեկոյի ու Դին Լիրենի հետ բաժանում է 3-րդից 5-րդ տեղերը։ Վլադիմիր Կրամնիկն ունի 2 միավոր և մրցաշարային աղյուսակը գլխավորում է Ալեքսանդր Գրիշչուկը, 3 միավոր։ Ի դեպ, նախագահի այցի ընթացքում Հայաստանի և Ռուսաստանի շախմատային ֆեդերացիաների միջև ստորագրվեց նաև համագործակցության հուշագիր, համաձայն որի մեր դպրոցականների ուժեղագույն թիմը 2015 թվականի հունիսին կմասնակցի դեռևս խորհրդային տարիներից մեծ հեղինակություն վայելող Բելայա Լադիա ուժեղագույն մրցաշարին։ Ժամերանց կազդարարվի 4-րդ տուրի մեկնարկը։
Իսկ այժմ ցանոթանանք շախմատային աշխարհի մյուս կարևոր իրադարձություններին։ Նոյեմբերի 4-ին կայացել է Արաբկիր վարչական շրջանի նորաստեղծ շախմատի դպրոցի բացման հանդիսավոր արարողությունը։ Մարզադպրոցի բացման պատիվը վերապահվել է Երևանի քաղաքապետ, Երևանի շախմատային ֆեդերացիայի նախագահ Տարոն Մարկարյանին եւ Հայաստանի շախմատային ֆեդերացիայի նախագահի առաջին տեղակալ Սմբատ Լեկուցյանին։ Քաղաքապետն ու հյուրերը շրջել են դպրոցի շենքում ծանոթացել ստեղծված պայմաններին։ Ինչպես այս, այնպես էլ մայրաքաղաքում գործող շախմատի մյուս դպրոցներն ամբողջությամբ կահավորված են համապատասխան գույքով ու անհրաժեշտ այլ պարագաներով։ Ուսումնական գործընթացի համար ստեղծված են անհրաժեշտ բոլոր պայմանները։ Հիշեցնենք, բոլոր դպրոցները գործելու են անվճար։ Շախմատը մասսայականացնելու համար լավագույն քայլերից է, եւ բոլորս գիտենք, որ Հանրապետության նախագահի ուշադրության կենտրոնում է շախմատը գտնվում, իսկ ես որպես Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահ իմ բոլոր հնարավորությունները օգտագործում եմ Երևանում շախմատը զարգացնելու։ Եվ Արաբկիր վարչական շրջանի շախմատի դպրոցում կհաճախեն 300-350 երեխաներ, որոնք կհաճախեն անվճար։ 15 թվականին եւս 3 վարչական շրջաններում շախմատի դպրոցներ կվերանորոգվեն, կբացվեն, եւ դրանով մենք կհամարենք, որ 12 վարչական շրջաններում ունենք շախմատի դպրոցներ։ Ռուսաստանի Սոչի քաղաքում 3 մեկնարկել է աշխարհի չեմպիոնի կոչման Կարսեն Անանդ մրցամարտը։ Շախմատիստները միմյանց հետ կխաղան դասական 12 պարտիաներ։ 6-6 հաշվի դեպքում կնշանակվեն նաեւ լրացուցիչ հանդիպումներ։ Այսօր կկայանա առաջին պարտիան։ Գերմանիայի Բադվիզե քաղաքում ավարտված ավանդական Open մրցաշարում փայլուն արդյունքի է հասել Երևանցի գրոսմայստեր Ռոբերտ Հովանիսյանը։ Մեր շախմատիստը 9 հնարավորից վաստակել է 7.5 միավոր եւ բաժանելով առաջինից 3-րդ տեղերը լրացուցիչ ցուցանիշներով արժանացել 2-րդ մրցանակին։ Մեր մյուս ներկայացուցիչ Հրանտ Մելքումյանը վաստակել է 7 միավոր։ Հունաստանի Կատերինի քաղաքում ավարտվել է վետերանների աշխարհի առաջնությունը։ Ինչպես տեղեկացրել ենք 50-ից 65 տարեկան շախմատիստների խմբում հանդես էր գալիս նաև Հայաստանը ներկայացնող իսպանաբնակ գրոսմայստեր Կարեն Մովսիսյանը։ Մեր ներկայացիչը 11 հնարավորից վաստակել է 7.5 միավոր եւ գրավել մրցանակային 5-րդ տեղը։ 2014 թվականին շախմատային աշխարհը տոնում է իմաստուն խաղի ամենափառաբանված դեմքերից մեկի՝ աշխարհի 9-րդ չեմպիոն Տիգրան Պետրոսյանի ծննդյան 85-ամյակը։ Դեռևս մարտ ամսին Երևանում անցկացեց Եվրոպայի տղամարդկանց անհատական առաջնությունը, որը նվիրված էր Պետրոսյանի հիշատակին։ Այս օրերին Մոսկվայում ընթանում է Տաշիր անվանումը գրող գերհզոր մրցաշարը, որի ամբողջական անվանումն է Տաշիր Տիգրան Պետրոսյանի հուշամրցաշար։ Աշխարհահռչակ 8 մասնակիցների մեջ է նաև հայկական շախմատի առաջատար Լևոն Արոնյանը։ Վճռաբեկ հանձնաժողովի նախագահն է լեգենդար Ռաֆայել Վահանյանը։ Մրցաշարի կազմակերպիչ նախագահն է Հայաստանի Հանրապետության նախագահ, Հայաստանի շախմատային ֆեդերացիայի նախագահ Սերժ Սարգսյանը։ Պարոն Սարգսյանն այսօր մրցաշարի պատվավոր հյուրն է։ Բարևձեզ, պարոն նախագահ։ Բարևձեզ։ Բազմիցս եք նշել, որ դեռ պատանեկության տարիներին մշտապես հետևել եք Տիգրան Պետրոսյանի մրցելույթներին։ Պետրոսյանի փառահեղ հաղթանակները ինչ նշանակություն են ունեցել ամբողջ աշխարհի, Սովետական Միության եւ մասնավորապես Հայաստանի ժողովրդի համար։ Ես բազմից ասել եմ, հիմա էլ դիկրկնեմ, որ եթե չլիներ Տիգրան Պետրոսյանի տաղանդը եւ այդ տաղանդի դրսեւորումը որպես աշխարհի չեմպիոն, Հայաստանում այսօր շախմատը չէր լինի այս աստիճանի զարգացած։ Ես խոսեմ Հայաստանի մասին եւ ոչ թե աշխարհի, եւ ուզում եմ ասել, որ կար այս ժամանակահատվածում վերջին մի քանի տարիների ընթացքում Հայաստանի տղամարդկանց հավաքականի երակի օլիմպիական չեմպիոն դառնալը եւ աշխարհի չեմպիոն դառնալը մնացած պատվավոր տիտղոսները չեմ ուզում նշել, ամբողջովին ես կապում եմ Տիգրան Պետրոսյանի հաղթանակի հետ։ Ես այն ժամանակ 9 տարեկան էի եւ միջև այսօր հիշում եմ այն ոգևորությունը, որ տիրում էր բոլոր հայերի մոտ։ Ես Ղարաբաղում էի ապրում եւ չնայած տարբեր հանգամանքների, որ ժողովուրդը փողոցում էր, այնտեղ կար շախմատային ակումբ, այսօր, եթե չեմ սխալվում, Ազգին Սարգսյանի անվան է փողոցը, եւ ոչ ժողովուրդ հավաքվել էր այդ փողոցում։
Ուղղակի հպարտ էինք մենք մեզ զգում, մեզ անպարտ էինք զգում։ Դեք, իմ խորին համոզմամբ, որ այն ինչ որ այսօր ազգում է շախմատի համար, շատ տեղին է արվում և մեր ժողովրդի սատարումը, մեր ժողովրդի հպարտությունը ամբողջովին արդարացված է։ Այս մրցաշարը ինչպեսին են ձեր առաջին տպավորությունները և ինչպես ստացվեց, որ համասայնեցիք դառնալ մրցաշարի կազմակերպիչի նախագահ։ Բոլոր դեպքերում ակնհայտ է, որ կազմակերպիչի նախագահ լինելը այստեղ պատվավոր մի պարտականություն է, որովհետև և Տաշիր ընկերությունը և Ռուսաստանի շախմատի ֆեդերացիան ամեն ինչ արել էին։ Ինձ մնում էր ուղղակի գալ, իմ հարգանքի տուրքը մատուցել այս տաղանդավոր մարդկանց, չէ ասի երիտասարդները, որովհետև արդեն ասում մարդիկ կան այստեղ, դի ասեմ, որ ինչպես բոլոր այլ բնակավարներում շախմատում է առաջընթացը հսկայական է։ Առաջընթաց ոչ միայն խաղի մակարդակի, դու դա շատ լավ գիտես, այլ նաև կազմակերպչական առումով, այլ նաև պայմանների առումով, իհարկե պայմանները հոյակապ են։ Ես վստահ եմ, որ այսպիսի պայմանները հնարավորություն են տալիս տաղանդավոր շախմատիստներին ամբողջովին ինքնադրսևորվել։ Եվ ես վստահ եմ, որ երբ որ ամփոփելու կլինենք մենք, ամփոփելու կլինեն մասնագետները, հաստատ կարձանագրենք, որ շատ բարձր որակի խաղեր են տեղ ունեցել։ Եկ դա շատ կարևոր է շախմատի հետագա զարգացման համար, ամեն ինչ շատ լավ է, փայլուն է ուղղակի։ Որոն նախագահ, առաջ Ռուսաստանի շախմատային ֆեդերացիայի և Հայաստանի շախմատային ֆեդերացիայի միջև ստորագրվեց համագործակցության հուշագիր, որը միտված է մանկապատանեկան շախմատի զարգացմանը։ Ինչ կմաղթեք այն երեխաներին, ովքեր իրենց առաջին քայլերն են կատարելու շախմատին։ Դեք, երբ որ մենք մտածում ենք շախմատի ֆեդերացիայում շախմատը մտցնել դպրոց որպես հանրակրթական առարկա, պարտադիր առարկա, մենք ոչ այն ժամանակ և ոչ էլ հիմա չենք մտածում, որ մեր բոլոր դպրոցականները կդառնան չեմպիոններ։ Մեր նպատակն էր շախմատի բարերար ազդեցությունը տարածել հենց մեր երեխաների վրա։ Իսկ որ այդ ազդեցությունը բարերար է, այստեղ որևէ կասկած լինել չի կարող։ Շատ մարդիկ են խոսել շախմատի ազդեցության մասին երիտասարդի վրա, երեխայի վրա, բայց կարծում եմ ամենադիպուկը Սմբատ Լուպուտյանը ասեց մի քանի շաբաթ առաջ, չգիտեմ, միգուցե մեկ ուրիշն էր ասել, ինքը կրկնում էր, շախմատ այն խաղն է, որ սովորեցնում է արդար պայքարել, արդար հաղթել և արդար պարտվել։ Դեք, շատ դժվար է, գայթակղիչ է, մրցումների ժամանակ ամեն ինչ անել հաղթանակի համար։ Եվ շատ գայթակղիչ է, երբ որ պարտվում են, բերում են հարյուրավոր պատճառներ։ Այս շախմատ այն խաղն է, որտեղ չես կարող հաղթել խաղի կանոնները ու աննկատ մնալ։ Անհնար է սա և շատ կարևոր է։ Դեք, կյանքը բաղկացած չի միայն հաղթանակների շարքից։ Կյանքում լինում են նաև անհաջողություններ, կյանքում լինում են նաև պարտություններ և շատ կարևոր է, որ մարդը այդ պարտությունը արժանապատիվ տանի։ Ու նաև շատ կարևոր է, որ նա չհամարի, որ եթե այս մրցությունում կամ այս մրցույթում կամ այս խաղում, եթե ինքը պարտվեց, կամ այս ընտրությունում, եթե ինքը պարտվեց, ապա աշխարը վերջացավ։ Ոչ, կյանքը շարունակվում է։ Իմ կարծիքով ամենադիպուկ գնահատական ազդեցության մասին երեխաների վրա սա է։ Շնորհակալ եմ։ Դե ինչ, այսպիսին էր շախմատային լրահոսը։ Կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից հանրային հեռուստաընկերության եթերում։ Ցտեսություն։